Ավտոդրայվը մեկնում է Վրաստան։ Այնտեղ Drag Racing-ի առաջնություն են կազմակերպում, որին մասնակցելու են նաև հայ մրցաշավորդները։ Առաջին անգամը չէ, որ մենոնք մրցելու են գնում Հարևան Հանրապետություն։ Այնտեղից բերել են նաև հաղթանակներ, և հիմա էլ հուսով ենք, որ վրացիները անցյալ տարվա պարտությունից հետո ավելի լավ են պատրաստվել։ Զրուցենք մրցաշավորդների հետ նրանց տրամադրությունը պարզելու համար։ Բոյվոյ նաստրայինի։ Եվ մեկ հարց, որ մենք տալիս ենք մրցության մեկնող բոլոր մրցաշավորդներին։ Ինչ է կանելու Վրաստանում։ Только победа, ничего кроме победы։ Հաղթանակներով հետ կգանք։ Հիմա պարզենք, թե ինչով են պատրաստվում հաղթել մեր մրցաշավորդները։ Գևորգ Հարյապետյանը Վրաստանում մրցելու է տանում իր հանրահայտ մոնստերը։ 1991 թվականի արտադրության 2 լիտր աշխատանքային ծավալով մթնոլորտային շարժիչով 300 ձիաուշ հզորությամբ BMW 320-ը։ Դե իհարկե մեքենայի գործարանային վիճակը որոշակի փոփոխությունների է ենթարկվել։ Նրաբոտն դվիգիտель վ պրավիլախ ի կանոնախ моей классификации, того класса, в котором я буду участвовать, полностью соответствует классу, в котором я буду участвовать, с 2 литров до 3, это второй класс. Мы готовы. Изменены настройки компьютера, управление, блока управления двигателем, проведены многочисленные изменения в работе механизмов и частей, в трансмиссии в частности, в редукторе, в двигателе. Սարգիս Ավետիսյանը Հարևան Հանրապետությունը մեկնում 1996 թվականի արտադրության Nissan Skyline GTS-ով։ Այս հրեշի կապոտի տակ աշխատում է մինչև 2 բար ճնշում ապահովող տուրբոներմղման համակարգով զինված 2.5 լիտրանոց շարժիչ, որի գործարանային 250 ձիաուշ հզորությունը թյունինգի շնորհիվ հասցվել է 600 ձիաուշի։ Վերազինվել են նաև հովացման համակարգը, արտանետման համակարգը, վարելիքի պոմպը։ Վրացիներին սպասում է նաև Արա Վարդեսյանի հետ մրցելու փորձությունը։ Վերջինս մրցելու է իր անբաժան 1996 թվականի արտադրության BMW 316-ով։ Մենք անակնկալի եկանք, երբ պարզվեց, որ մեր բարի հարևան վրացիների հետ չի մրցելու Գոր Ակոբյանը։ Փորձենք պարզել, թե ինչու։ Գալովկան փոխը ռավոտյան չեմ ասել վերջացնեմ։ Դե ինչ, բոլոր նախապատրաստությունները ավարտվել են։ Մեկնելու ժամանակն է։ Եղանակն ու մեր տրամադրությունը հրաշալի է։ Մեր ամամ խերեպ սուծի ռոսեցան զամբախիս պերի, դու մել խիս պերի, դու սեղտի անոպ մային ծանխերի, մեր ամամ խերես պոտլեպի սունտ կախախաչոս պերի, ալբացին վերա դու տամանատլես խոտա մեծ մխերի։ Մեզ երկար ճանապարհ է սպասվում, և վարորդները գիտեն, որ անընդհատ վարելուց հոգնելու են, այնպես որ նրանցից ոմանք փորձում են նախօրոք հանգստանալ։ Բոլոր նրանք, ովքեր թեկուզ մեկ անգամ դուրս են եկել Երևանից, գիտեն, թե ինչ հրաշալի տեսարաններ են սպասվում քաղաքից դուրս։ Մեր ճանապարհն անցնում է լերը բարձրացող մայրուղով, Սևանի լողալու կանչող ափով, Դիլիջանի ոդորաններով և հույսով, որի վերջո լույս կտեսնենք թունելի վերջը։ Վերջապես անցանք Վրաստանի սահմանը։ Վերջ, մենք վրացական հողի վրա ենք։ Այնինչ աչքի զարնեց առաջին հերթին, հրաշալի հարթ ասֆալտն էր։ Բայց երկրորդ աչքի զարնող հանգամանքը տեսնելու համար մենք ստիպված էինք ևս 30 կիլոմետր ճանապարհ կտրել, մինչև որ Հավլաբար թաղամասից մեր առջև փռվեց Թբիլիսիի կենտրոնը։ Տպավորիչ տեսարան է։ Արդեն քաղաքի փողոցներում պարզվեց, որ այս քաղաքը իր փողոցների տեսքով այնքան էլ չի տարբերվում Երևանից։ Խոսքն իհարկե ոչ թե հատակագծի կամ ճարտարապետության, այլ զգացողության մասին է։ Մի տեսակ ամեն ինչ նույնն է։ Գիշերը պետք է անցկացնենք հյուրանոցում, որպեսզի հաջորդ օրը հանգստացած և կազդուրված ձեռնամուխ լինենք ամենքս մեր գործին։ Մենք նկարահանումներին, իսկ մրցաշավորդները մրցությանը։ Թե ինչ էր կատարվում գիշերն ու հաջորդ օրվա առավոտյան հյուրանոցում, պատմելը քիչ է, տեսնել է պետք։ Առավոտյան սկսվեցին վերջին նախապատրաստական աշխատանքները։ Ուզում ենք շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր ամեն այսպիսի առիթով աջակցում են մեր մրցաշավորդներին, տրամադրելով իրենց ընկերության տարածքն ու տեխնիկական միջոցները։ Նրանցից մեկի հետ մենք զրուցեցինք։ Ребята приезжают уже друзья. Когда что нужно, чем можем, помогаем.
тюнингом помогаем, и запчастями помогаем, маслом помогаем, много чего. Պաստարի վրա պատկերված մեքենան մեր հայրենակից Գարեգին Մուրադյանին պատկանող Անդրկովկասում հայտնի Mitsubishi Colt-ն է։ Ցավոք մեքենան անսարք էր եւ այս անգամ մենք աճույք չենք ունենա այն տեսնել մրցուղու վրա։ В Армении много знают об этой машине. Сейчас что вам могу рассказать? На данный момент у него 740 лошадиных сил, но коробка поломанная, ждем трансмиссию. Как трансмиссия будет готова, потом уже будем участвовать в соревнованиях. Եվ վերջապես բոլոր նախապատրաստական աշխատանքները ավարտված են։ Մեր նպատակակետը նատախտարի օդանավակայանն է, որի երկաթ բետոնի վրա պիտի անցկացվի Վրաստանի դրագ ռեյսինգի բացառաշնությունը։ That's clean number one. Օդանավակայանում մարդկանց ու մեքենաների պակաս չկա, բայց դա մեր մրցաշավորներին չի անհանգստացնում։ Նրանք վստահ են թե իրենց ուժերի եւ թե մեքենաների հնարավորությունների վրա։ Ի ուրախություն մեզ այստեղ է հասել նաեւ Գուրգեն Մինասյանը իր 1997 թվականի արտադրության Toyota Celica GT-ով։ Թյունինգի հետևանքով այս մեքենան 200 կիլոգրամով թեթևացել է եւ կշռում է ուղիղ 1 տոննա։ Գնացվել է արտանետման համակարգը, տեղադրվել է ներմղիչ, ինչի շնորհիվ գործարանային 185 ձիաուժը ավելացել է աստված գիտի թե որքան։ Մրցությունը սկսելու ժամանակն է։ Այ մրցաշավորներից առաջինը մեկնարկի գծին է մոտենում Գուրգեն Մինասյանը Toyota Celica-ով։ Նրա մրցակից վրացի մրցաշավորդը վարում է Opel Astra մեքենան։ Ցավոք Գուրգենի համար այսօր ամենահաջող օրը չէ։ Նա չի շարունակի պայքարը։ Սրանով ադասում մեր մասնակցությունն ավարտվեց։ Այն, որ մենք գնացել էինք հայ մրցաշավորներին ոգևորելու, ինքնին հասկանալի է։ Բայց տարօրինակն այն է, որ վրացի հանդիսատեսը յուրահատուկ արձագանքների չէր արժանացնում միմյանց դեմ պայքարող իրենց հայրենակիցներին եւ այսպես ասած զարթում էին միայն այն ժամանակ, երբ մրցուղու վրա հայկական պետհամարանիշներ էին տեսնում։ Միայն այդ ժամանակ էր, որ հաղթող վրացի մրցաշավորդը բուրըն ծափեր էր արժանանում։ Հաջորդ հայ մրցաշավորդը Գևորգ Հարապետյանն է, մրցուղու վրա մոնստերը։ Մրցակիցը դարձյալ Opel Astra է, որի պարտությունը բավականին ուրախացնում է քիչ թվով հայ հանդիսատեսին։